Լրատվական ռադիոն ներկայացնում է։ Երկրում այս պահին կա մոտավորապես, ենթադրենք, մի 7 միլիարդ դոլար գումար։ Հա։ Բանկային համակարգում եւ մարդկանց խնայողությունները, որոնք չեն գնացել բանկային համակարգ։ Մենք չենք մտածում 7 միլիարդ դոլարի մասին, մտածում ենք ոնց անենք, գնանք դրսից 5 միլիոն դոլարանոց ներդրում բերենք։ Բայց 7 միլիարդ դոլար հենց հիմա Հայաստանում կա։ Այսինքն մենք հերիքը Հայաստանում պայմանները բարելավենք եւ ինչ որ ձեւով կապենք այս փող ունեցողներին, այն հեղափոխություն անողների հետ, ինչ որ լավ մեխանիզմներ ստեղ, այստեղ կառավարությունը կարա դերակատարում ունենա, ստեղծի որոշակի համակարգեր, որ այս գումարը բանկային համակարգի միջոցով չէ, այլ ուղիղ կարողանա գալ դեպի ձեռնարկություններ, որոնք իրականում փոխում են կյանքը։ Ստեղ, այստեղ կառավարությունը պետք է իր դերակատարումները գտնի, նաև ազգային ժողովը այդ կարգավորումները ստեղծելու միջոցով։ Այսինքն մենք տնտեսություն ենք ուզում, որպեսզի մեր աշխատելու բնական ձգտումը մեզ հաճույք պատճառի, այլ տնտեսություն մեզ պետք չի։ Տնտեսություն, որը կեղեքելու է, տնտեսություն, որը ասելու է, եթե դու ուզում ես չմեռնես սովից, այս հանքը ստեղ է, կարաս գնաս, այդ հանքում աշխատես, քեզ 200 հազար կտանք, ու այդ 200 հազարի 100 հազարը նրա համար է, որ դու ձենդ կտրես, որովհետև այդ անտառը մենք կտրում ենք այդտեղի հանքը բացելու համար։ Այս պիտի բացառենք մեր երկրում ընդհանրապես։ Այս այ տնտեսությունը, որը մարդկանց պետք է։ Եվ տնտեսական հեղափոխությունն էլ, մենք նպատակը այդ հեղափոխության միայն այս պետք է լինի, որ մեր տնտեսությունը լինի շատ բազմազան ու շատ ուժեղ, որ մեր երկրի բոլոր մարդիկ կարողանան այդ տնտեսության մեջ գտնել իրենց հարմար եւ իրենց սրտի աշխատանքը, իրենց սրտի ուզած աշխատանքը, ու չմտածեն, որ ես այսօր չաշխատեցի, վաղը սովից կմեռնեմ։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով եւ ստացեք այս եւ բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաեւ դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության եւ խոսքի ազատության երաշխիքն է։